Parev tez sireli hayrına gitsner. Ay sorva ze guçis nüte gveraperi hayren lezvive malsin. Hayren adirutyun bidigoçem. Vorbesi garenam zaranal hayren lezvi hartseru malsin. Եվ ինչու հայերեն լեզուն պետք է pedagogan-օրեն հոգադարության ենթարկվի։ Վերջերս վարչապետը նույնպես արդարադատության նախարարը գկարոզեն եւ գուզեն հաստատել օրենսդրությունը, որ Հայաստանի տրոշակը դեթե փոշոտլա կամ դժգունած պետք է դուքանվի։ Հիմա քյուացի մարդը հայրենացին ուրջունե դարված իր հին տրոշագը եթե դանիքի վրա ձանձանիլ դա, ադի պետք է ենթարկվի դուքանքի։ Ենթադրենք, որ աս օրենքը ըստ վարչապետի եւ արդարադրության նախարարի ճիշտ է։ Դուքանքի ենթարկելու համար քաղաքացին պետությունը պիտի ունենա նախընտրանքներ, առաջնահերթություններ։ Հիմա հայերեն լեզուն ըստ Հայաստանի սահմանադրության օրենքով հաստատված է որոշ օրենքներ, թե հայերեն լեզուն ինչպես պետք է գործածվի, եւ եթե մեկը խախտե այդ օրենքը, պատասխանատվության պիտի ենթարկվի Հայաստանի Հանրապետության օրենքով հաստատված է։ Հիմա առաջնահերթություն պետք է լինի հայերեն լեզվի մաքրությունը, անաղարդությունը, քան թե տրոշակի փոշոտը լալը։ Ինչու փոշոտ տրոշակը դուքանքի պիտի ենթարկվի, սակայն անոր Հայաստանի խորհրդարանի մեջ պետական կառավարական նիստերուն օդար փարեր գործածե եւ հայերեն լեզուն գաղապաղե Հայաստանի սահմանադրության օրենքի դեմ գործե, ադիգա միջի դուքանվի, արդարացում գա սուր մեջ։ Մենք գոչենք արդարադատության նախարար։ Լավ, արդարադատության նախարարը Հայաստանի հայերեն լեզվի վերաբերյալ օրենքը գարտացած է։ Գամ վարչապետը Հայաստանի հանրապետության օրենքը եւ սահմանադրությամ հաստատված հայերեն լեզվի վերաբերյալ օրենքը իր հոդվածներով գարտացած է։ Դրնամասել հավանապար ոչ։ Գարտանցեցի օրենքները եւ դուք որոշեցեք, թե աս օրենքները խախտողները դուքանքի պետք է ենթարկվին, կամ հայրենասեր քյուղացին, որ փոշոտ տրոշակը գգախե իր դանիքի վրա կամ թրան առջև։ Հայաստանի Հանրապետության օրենքը հաստատված Քերակում խորհրդի կողմէ 1953-ին լեզվի մասին Հայաստանի Հանրապետության պետական լեզուն հայերեն է։ Հայաստանի Հանրապետության պաշտոնական
lezun kragan hayerene. Gagırtnem. Bedagan baştonagan lezun kragan hayerene. Kragan hayerene sele vor makur hayerene. Odar parer be çıkortatvin. Ramga khosutyun beche ella. Varchabede nahakaha. Bedagan partsir bastonyanere, nakhararnere. Kakabede beche ramga khosutyam ayo khosi. Yerkuma, nesnuma, anuma. Աս ռամգախոսություն է հայերեն օժանդակ բարը գցե խոնարեմ ես եմ տուն ես ան է ոչ թե ա հայերեն քրական լեզվի մեջ երբ որ բայը օժանդակ բայը խոնարվի ա չի գա է Martı yerkum e. Aşkadankı danum e. Voşte a. Hima katsek, yev ungotretsek, ka garabaragan nisterum. Gam? Nakhararneru yelutneru neradesilen. Hartsazruyt kudan. Ka kagan trutyunnerum. Dündesagan pare pohumneru haraştimutyunneru a anum a danum a khosum a sharnagagutn kragan hayerini ganor ganor gargmana paragerdmana derminapanutyan pagakitsi mech tratser yezrapanutyan Ճիշտ կերպը բիդիլար եզրափանությունը փագակիցեն ցույց բիդիլար դերմինապանությունը փագակիցի մեծ ուղղակրության ուղղախոսության դարաթարցության եւ գեդատրության կանոնները կհաստատվին մասնավոր մարմնի կողմէ Հայաստանի հանրապետությունը աչակցում է Նախարան Բիսեր աչակցում ա իր սամաններույից դուրս փնակվող հայերի շրջանում հայոց լեզվի պահպանման եւ տարածման այսինքն Հայաստանի բեդությունը դեր պիտի գանկնի արդասահմանի մեջ Արդ երկրի մեջ եղած հայերու հայերեն լեզվի ուսուցման, պահպանման, արդյոք գգադարել պաշտոնը, ասի օրենք է, հայերենի, գսե վերջը, Հայաստանի Հանրապետությունը նպաստում է հայերենի ուղղակրության միասնականացման, Այսինքն ասի կրված է 30 տարի առաջ, աս 30 տարիներու ընթացքին, որևէ չանք գործունեություն դարած է Հայաստանի պետությունը, որպեսի երկու ուղղակրությունները դասական և ապեղանական, գսե ուղղակրության միասնականացման, որևէ քայլ չէ կատարած. Օրենքը որ թրված է բեդությունը չհարկեր աս կարևոր ասկային հիմ կազմող լեզվական հարցերը չի լուծեր գործունեություն չի տանիր բայց սակայն հիմա նոր օրենք ուզի հաստատել որ փոշոտ տրոշակը կամ դժգունած տրոշակի դուքան կդրվի շարունակեն Բեդական լեզու, հոդված մեկ,
Սահմանադրությամբ եւ օրենքներով ամրագրված եւ պետության հոգածությամբ ու հովանավորությամբ Հայաստանի Հանրապետության տարածքում քերագայություն ունոցող լեզուն հայերեն։ Պետական հոգածություն եւ հովանավորություն։ Ես 1987-ին ի վեր Հայաստան ամեն տարի գուքամ ակ լեզվական հոգածությունը եւ հովանավորությունը չեմ տեսած։ Ընդհակառակը օրս օրը գտեսնամ օդար բարերու ներխուժումը հայերենի մեջ, այլագեր բարերու ստեղծություն, արմադը լադիներեն, թուրքերեն, արաբերեն առնված, ածանցված հայերեն մասնիկներով նոր բարեր կգազմեն եւ շրջանառության մեջ կթրվի։ Ուն կընտրեցեք հերադեսիլի զանազան գայանները, լրատվական միջոցները եւ գտեցնեք օդար բարերու շարանները, քիչ վերջը միտը նշեմ մի քանի հատ։ Պաշտոնական լեզու, հայոց լեզվու քերականության բարապաշարի արդահայտության կանոնները, պաշտոնական գործածությունները պիտի հսկվի։ Արդյոք պետությունը կգադարի Ատիկա։ Քրական հայերեն կանոնարգում լեզվի հիմնական քերականական օրենքների փարագերտման դերմինապանության միջոցով փարաբաշարի հարստացման եւ քերականական նոր կանոններու ստեղծման գործընթաց։ Այսինքն է, նոր փարաբաշարներ պիտի ստեղծվին հայերեն։ Ինչի՞ է գած 30 տարվա մեջ, քանի հատ նոր մաքուր հայերեն փարաբաշար ստեղծված։ Ես թերթադատ եմ Հրաչյա Ջարիրանի անվան լեզվի մասին հիմնարկի հրադարագությունները, անոնք ընդհանրապես շրջանառության մեջ թրված բառերը, որ կան, կհավաքեն, կգազմեն հադոր, 1/3-ը անհարգի օդար բառեր են, 1/3-ը օդար բարի վրա հիմնված ազանցված բարեր են։ Ուստի ադոնք հսկված, կանոնագարկված բարեր չեն, հայերեն լեզուն աղաբաղող միջոցներ են, որ բատկան մարմինները մետ եղած խստությամբ չեն վերացներ, չեն մակրազը դեր ատպարեր։ Շարունակեմ, հոդված երկու, թասվանդման և թասիարակական լեզուն քրական հայերեն է։ Ուրեմն, թասվանդ թբրոսները կացեք, հայերեն լեզվի կամ ուրիշ թասի ընթացքին մտի գրեք, թե ուչուներուն եւ թե աշակերտներուն գլեցեք այով խոսողները, փոխանակ էի օժանդակ փայը վերածածին այի, այսինքն ռամբղախոսությունը դարձած է քրական հայերեն։ Պաշտոնադար անցիկ եւ սպասարկման առանցին ոլորտներում աշխատող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բարդավոր են դիրաբեդել քրական հայերենի։ Իմ արձումը ցած է, կացեք Հայաստանի ազգային ժողով, իրենց ելույթները լսեցեք եւ վերլուծեցեք, քանի պատգամավորներու, նախարարներու ելույթները
Մաքուր քրական հայերենով։ Շարունակեմ։ Հայաստանի Հանրապետության ներկայացնող անցած պաշտոնական ելույթներու լեզուն քրական հայերեն պիտի։ Պաշտոնական խոսքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բարդավոր են ապահովել քրական հայոց լեզվի անաղարդությունը։ Նորեն կարդալ։ Հանրությունը, լրակրողները, հերադեցիլի հաղորդավարները, պատգամավորները, նախարարները, վարչապետը, նախագահաթող լսե։ Պաշտոնական խոսքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բարդավոր են ապահովել քրական հայոց լեզվի անաղարդություն։ Ասկը բահվի, թող խորհրդարանի մեջ պատրաստման համար քրուքուքներ տան քրական հայերենով և մաքուր հայերեն պարապաշարով, որպեսի ծորվին, ամփորձեն, չեն գիտեր, գնան ուրիշ գյուղի մեջ մասնակցած են, մագիստրոսի դիտղոս ունին, բայց հայերեն լեզվի մեջ թույլ են, անպատրաստ են, հայերեն լեզվի անաղարդությունը չեն պահեր։ Շարունակեմ հոդված 5-րդ։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանվում է պատասխանատվություն սույն օրենքի պահանջները խախտելու համար։ Այսինքն, այդ անցիկ, որ հայերեն լեզվի վերաբերյալ օրենքը չեն պահեր, կխախտեն, ենթարկվին պատասխանատվության։ Հարցում պիտինեմ ես արդարադատության նախարարին. Ինչ է այս պատասխանատվությունը, ինչպիսի պատասխանատվություն, եթե թուք փոշոտ տրոշակը գուզեք դուք անել, հապա այդ աղավաղված, այլասերած, խեղաթուրած հայերենով խոսող նախարարին, վարչապետին, պատգամավորին պատասխանատվության ինչու չեք ենթարկել, և այդ պատասխանատվությունը ինչի դուք անպիտ չի լա։ Արդարացում ունի՞ք, իմ կարծիքով ոչ, եթե ասի օրենք է, թուք օրենքը կխախտեք, կոտնահարեք, չեք քարքեր, և նոր օրենք կստեղծեք, որ մեկը իր ազգային խորհրդանշող տրոշակը գուզե բարձել, բայց քանի որ փոշոտ է, կամ դժգունած է, գուզե ադոր դուքանել, բայց մեկը, որ կառավարական նիստերուն, հերադեցիլի ելույթներուն, ազգային ժողովի մեջ հայոց լեզուն գաղաղավաղ է, գխեղաթյուր է, ադոք չէ գուզեք դուքանել։ Հայերենասիրություն պետք է, հայերենասիրություն պետք է, որպեսի նոր սերունդը երիտասարդները դպրոցներու համալսարաններու մեջ ոգևորվին, որ պետությունը իր օրենքը կհարկե, պետությունը հայերեն լեզվի վերաբերյալ իր օրենքը իր հոդվածներով կհարկե, և պետք եղած դուքանքին երթատի անանցը, որ այդ օրենքները չհարկեր։ Մի քանի օրինակներ տամ, որ Հայաստանի խորհրդարանի մեջ կործածված է և կործածվի և կանդեցվի։ Բյուջետ։
Նայեցեք թե քանի հոմանիշ բար ունինք ասոր։ Նախահաշիվ, դարեհաշիվ, ամավարկ, ծախսակումար։ Որևէ աշ 4-ը 1-ը դգրնա կորձածվիլ փոխանակեցեն բյուջետ։ Մանդատ Ladinerin pare, mano yev dato, gam mandato. Mano sere çerk, dato sere dervats. Hayren gitsin Hans Nararakir, bu mang bitsin Lia Zorakir. Bedagam martik vur. İrenç yergirin energiyatını hamar uruş yergiri gertan tıkta zırar unim. Mandate hadika. Hansnara rakire. Liyazo rakire. Senat. Hayır. Horur tarani meç. Şanuna kapar korzatzen. Gam heradesini meç. Nerga. Varçakun pıgı bardana. Menk. Mandati veraperiyordu. Senat. Ladinerin pare. Senere paren araç kuka. Zeranal. Senat pare gnişterage zeraguit. Mer nakniknere. Tarp manatzen. Hayereni verarzatzen. Zeraguit. Haçort pare. Problem. Որևէ հարց որը լա, խնդիր որ բադայի գսեն, պրոբլեմ, աս պրոբլեմ ունինք, ատ պրոբլեմ ունինք, ինչու հայերեն խնդիր կամ հարց բարերը չկործած է, անհասկնալի է, կոնկրետ, ներկա վարչակարգը գոչեմ ես կոնկրետի հոլովողները, Ամեն 4-5 նախատասության մեծ կոնկրետ բառը դմցնի։ Չենք դեր որ հավանաբար ռուսերենը առաջ է գած է, հայերեն ունինք ստույգ, հիրավի, ջշմարիտ, ջշտգրիտ, իսկապես 5 հատ բառ, ինչու հայերեն բառերը չեն կործածեր։ Օդարամալություն ցուցամոլություն, իրենք իրենք հբարդ գսկան, որ ասոդար պարերը գիտեն։ Անցյան անգամները նշած էի և գգրկնեմ Հայաստանի Հանրապետության նախարարություններում անուններում 7 հատը օդար է։ Մենք ազատ անգախ Հայաստանի մեջ կապրինք, երիգրիգր գոչվի Հայաստան, մեր լեզուն գոչվի հայերեն, ինչու համար հայերեն պարերը բիչի կործազվի նախարարություններու անունները հիշադագելու համար, կամ սահմանելու համար, և ոդար պարեր բիտ կործազվի են, ինչ է արդարացումը, արդարացում չի գա, ասոնք են, որ պետք է դուք անվին, Այն անցիկ, որ աս ոդար պարերը սահմանած են, դամ գբաշպանեն, ասեմը, անունները, սոսյալ, ընգերային սոսյալ նախարարություն, սոսյալը լադիներեն պարը, սոչո, ընգեր գնշանակ է, սոսյալ ընգերային է, Energiya gam energetika. Hunaren pare. Nerush. Transport. Ladinere arnvats pare, evropakan lezuneru mech taratsvats. Pokhatrutyun. Finans. Nimbes ladirene harachatsats. Yegamut. Եգամուդի նախարարություն, սպորտ,
Սպորտ բարը պատմություն ունի, ուրիշ անգամ կբացատրեմ, հայերեն համարժեք բարը, մարզախաղը. Վերջը. Վեցերորդ բարը տուրիզմ, զբոսաշրջություն, էկոնոմիկա, դնդեցություն. Մաքուր հայերեն բարեր ունի, չեն գործածել. Ապա ուրիշ բարերը գործածեն, ռեսուրս, հնարավորություն, միջոց, սկսմրախբյուր, բանկ. Ուրիշ անգամ բացատրած եմ, կամ վերջին օրեն կբացատրեմ, թե ուր եկած է իտալերեն բարը. Բանկա, նստարանս էլ. Ժամանակին փողոցի անկյունները կնստեին, ասմարդիկ նումայապողները թրամ կպողեին, անկե առաջացայ, վերջե կրասենյակ ունեցեն, անոնը բանկո պարեն եկացեն, նստարան, թրամադուն հայերը, լավ, համապատասխան պարը ստեղծած են. Բիզնես, կորձարկ, կորձարություն, արուձախ, սպաղմունք, նայցեք քանի դեցակ բարեր ունինք մենք, գցեն աստիմը, ատիմը, խմպակ, ռեկորդ, համ ռեկորդային գցեն, մրցանիշ, ռեկորդ երկրորդի մասը նալ ունի, որ գնշանակե արձանագրել, հաջակ կորձածվող, ամեն դեղ դարածված, պլանավորել, զրակրավորել, կսեն մեր կադրային միջավայրի մեջ, ոլորդի մեջ, շրջանագի մեջ, օբյեկտիվ և սուբյեկտիվ բաճարներով, ենթակայական և առարգայական բաճարներով. Վերջին մեկ տարվա ընթացքին աստարը պարը համադարած է թբրոցներում մեջ, նախարարություններում մեջ, աթեստավորել, հայերեն պար ունինք, որակավորել, ինչու համար չի գործածվիր. Բիդի հարցնեմ նախարարներու, գիտության, գրթության, արդարադատության, միս նախարարներուն, ինչու համար հայերեն պարերը գործածել չեք տար, ինչու համար դուքանել չեք տար, ադանցիք որ, հագա օրինական են, հագա ասկային են, հագա լեզվասեր են, լիցենցիա, արդոնակիր, և որոշ խորհրդարանի պատկան մարմիններու նախընտրած բարերը, ֆիքսել, հայերեն համապատասխան բարն է, ամրագրել, հաստատել. Նայեցեք, թե ինչպիսի պարամթերք ունենք մենք հայերեն, որ այդ բարերը չեն գործածեր, վարչապետեն մինչև աղբահավագը, Հայաստանի Հանրապետության մեջ գործածված հայերեն լեզվի մեջ գա 29,640 հատ անհարգի օդար բարեր, այսինքն հայերեն բարեր ունինք, չեն գործածեր այդ բարերը, այլ գործածեն օդար բարերը։ Հիմա աստրությունը հայերեն լեզու մակրազդելու համար բեջե դուքանվին, անվոր անյանցիկ, բետական բաշտարմյաները նախ, նախ ասկային ժողովի մեջ, գարավարական նիստերու մեջ, հերադեսիլի մեջ, հաղորդավարները, բադասխանադունույները, բեջե դուքանվին, որբեսի հայերեն լեզվին, լեզում մակրազդրվի,
Ես 1993-ին առաջին հոդվածը գրեցի հայոց լեզուն անաղարտ պահենք։ Այդ ժամանակին անձերը մոտավորապես 37 տարի նույն հոդվածներս տարածած ենք Սփյուռքի և Հայաստանի մեջ։ Բայց դժբախտաբար ներգայիս նոր օդար պարերը ներմուծեն, գմխրջեն հայերենի մեջ, որովհետև անօրենության դեմ լեզվի օրենքը չհարկե ուղներու բաջամիջոց չկա, դուքանք չկա։ Հուսամ, որ ազ ելութեց ետկը բեդությունը հայերենասիրություն ցույց տա։ Հայերենասիրություն ցույց տալով լեզուն մակրազդվի, լեզուն մակրազդվելով նոր սերունդը ավելի հայերենասեր դառնա։ Ավելի հայերենասեր դառնալով իր հողին, հայերենի հողին գգավվի, չի արդաքաղթեր, գպաշտպանի իր հողը, իր հողը թշնամիին չի հանցնիր, չի զիջիր, որովհետև հայերեն լեզուն հայ ասկի յոթությունները մեկն է։ Ած խոսքերով գավարդեմ այսօրվա մեր ձևությունը։